Գագիկ Ծառուկյանը շարունակում է նախընտրական բազմամարդ հանդիպումները։ Բարձր տրամադրությամբ ու աղուհացով են Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավարին դիմավորում Արագածոտնի մարզում։ Թեև եղանակը մռայլ է ու անձրևոտ, սակայն Արագածավանի բնակիչների հետ հանդիպումը ջերմ ու սրտաբաց է։ Փարիզից կրկնակի չեմպիոն Եվրոպայի։ Գագիկ Ծառուկյանին դիմավորում են արևելյան մարտարվեստում Հայաստանը փայլուն ներկայացրած երիտասարդները։ Ազգի պատիվը բարձր պահեք, որ միշտ հաղթանակներ կբերեք։ Հալալած։ Ապրեք, տղեկ։ Թուրքիայից բերել եմ ոսկե մեդալ, հաղթելով թուրք եւ ադրբեջանցի մարտիկների։ Սաստկացող անձրևի տակ են Արագածավանի բնակիչները շփվում ԲՀԿ ղեկավարի հետ, ծանոթանում «Առաջարկ Հայաստանին» ժողովրդական ծրագրին։ Ոչ ոք հեռանալ չի շտապում, ժողովուրդը ցանկանում է, որ իր մասին մտածող, մատից փուշ հանող լինի, ասում է Ծառուկյանը։ Այնինչ իշխանությունը դատարկ խոստումներից բացի ոչինչ չի անում։ 8 տարի է։ Ինչ են արել ժողովրդի համար։ Աշխատավարձ բարձրացել, աշխատատեղ եղել է։ Եվրոպա, Եվրոպա։ Ինչ է արել Եվրոպան։ Եվրոպայից եկան, օդի մեջ դատարկ-դատարկ խոսեցին, գնացին, որ պետք է գումարներ տան, թե երբ են տալու։ Եվրոպան իրա գլուխը չի կարող պահել, ձեր ցավը տանեմ։ Ժողովուրդը մեղավոր չի, չի ստացվում։ Թող գնան, մի ամբողջ ազգ տուժելու իրավունք չունի։ Անվտանգություն, սահմանների ամրություն՝ այս հարցերն են, որ ամենաշատն են մտահոգում բնակիչներին։ Ինչ խաղաղության մասին է խոսքը, եթե Բաքվի բանտերում հայ գերիներ կան, ասում է ԲՀԿ ղեկավարը։ Միակողմանի զիջումները վտանգավոր են ու կործանարար։ Ինչ եք կարծում, մենք ապրելով թշնամու երկրների հարևանությամբ, մեզ ինչ ա պետք ուժեղ երկիր ունենալու համար։ Թշնամիների մեջ ապրելով մեզ պետք է երաշխավորված խաղաղություն։ Ոչ թե օդի մեջ բանավոր պայմանավորվում են, այլ թուղթ են ստորագրում։ Պետք է երաշխավորեն հզոր պետությունները, ով խախտեց, պատժվելու է։ Թուղթը ցույց տվեք, մի հատ հեռուստացույցով, որ դուք խաղաղություն եք բերել, որ այսօր պատերազմ չի լինելու։ Կարան ցույց տան, չեն կարա ցույց տան։ Ավելի քան 6000 բնակիչ ունեցող Արագածավանում մարդիկ գանգատվում են սոցիալական պայմաններից։ Համայնքի բնակչուհիներից մեկը տունը կորցնելու վտանգի առաջ է։ Բուժման նպատակով վարկ է վերցրել, տույժ տուգանքի տակ ընկել, հիմա անելանելի վիճակում է։ Քարա վարկը։ 10,000 դոլար, բայց այդ 10,000 դոլարի դիմաց ես այդ այնքան տույժ ու տուգանքի հավաքվեին վրա։ Դրա համար պետք է պետությունը մինչև 3 միլիոն դրամ ներում շնորհի իր ժողովրդին, բոլորին։ 2 միլիոն 200 հազար մարդ ճահիճից հանեն, գոնե մարդ իր վաստակածը ինքը կարողանա իր ընտանիքին կերակրի կամ փողոցում չմնա։ 10,000 դրամով բարձրացված թոշակը չի բավարարում անգամ նվազագույն ծախսերը հոգալու համար։ Սննդամթերքի, դեղորայքի գների աճը ծանր է անդրադառնում տարեցների վրա։ Նիկոլը 10,000 դրամ թոշակ ավելցրավ, չէ՞։ Այո։ Այսօր իմ թոշակից հարկայինը դրել է 12,000 դրամ պահեմ է։ Այդ քու 10,000 դրամը, Նիկոլ, որ տվել ես, ում ես տվել։ Դու ինձ տալում ես, ինձ են տանում ես։ Գալել եք կառավարման, գոնե պիտի թոշակը ամենացածրը 78,000 լինի։ Նոր դրանից հետո դու տարին 5,000, 10,000 կավելացնես, որ իր թոշակով գոնե կարողանա յոլա գնա։ Արագածավանում էլ մարդիկ շատ են դժգոհում գյուղատնտեսության ոլորտից։ Եկամտի միակ աղբյուրը՝ հողը մշակելը, այլևս ձեռնտու չէ։ Պետության աջակցությունը չեն զգում։ Ինչի են հասցրել այս գյուղատնտեսությունը, հորեղբորս տղեն կամ մյուսը, կապ չունի։ Իրա պապական տան կողքին մի սենյակ է շինել, 500,000 փող պիտի մուծեք։ Այո։ Որ դու քու հողիդ վրա, քու քարովդ, քու ցեմենտով, քու ավազով, քու ջրով տուն քու հիշությունով շինես։ Որ 500,000-ն է բերես, մենք պրեմիա ստանանք։ Գյուղնախարարությունը փակել են, դա նշանն է, որ ուզում են ավիրվի, քանդվի, գյուղացիները գյուղերից դուրս գան, դատարկվի։ Մարդիկ պետք է հասկանան, քաղաքականություն իմանան, տիրապետեն։ Ես կարծում եմ, իրանց մեծամասնությունը կամ անգրագետ է, կամ տառերը գիտի, իրենց գրած իմաստը չեն հասկանում։ Համայնքի բնակիչները շնորհակալություն են հայտնում Ծառուկյան ընտանիքին տարբեր ոլորտներում կատարած ազգանվեր աշխատանքի համար։ Միշտ է պարոն Ծառուկյանը գյուղացու կողքն ա եղել։ Շնորհակալ եմ։ Մենք ձեզ շատ սիրում, շատ հարգում ենք, շատ գնահատում ենք, Աստված օրհնե ձեզ։ Ես եկել եմ շնորհակալություն հայտնել տիկին Ռոզա Ծառուկյանից, իր այն հոյակապ հայ կնոջ իսկական բնավորության համար, որ այն «Ես կամ» հաղորդաշարին կազմակերպել ու այն խեղճ երեխեքին։ Ես քեզ ասեմ, կազմակերպողը ես եմ, որ իմ մորը շատ սիրում եմ։ Ի շնորհիվ իմ ծնողների իրանց գեները փոխանցվել է ինձ, առյուծից առյուծ ա ծնվում։ Ես արել եմ, որ իմ մայրը իրան ավելի լավ զգա։ Եվ այսօր այդ հաղորդումը նայելով մարդու սիրտ լցվում է։ Ես լալիս։ Բարև ողբեր ջան։ Ուժեղ, դու ո՞նց ես։ Լավ եմ։ Ապրի։ Հանդիպման ավարտին հարգանքի տուրք է 44-օրյա պատերազմում անմահացած քաջորդիների հուշարձանի մոտ ու մոմավառություն Սուրբ Ամենափրկիչ եկեղեցում։ Որ ասում է, սիրո գինը տառապանքն է։ Սիրում ես հայրենիքդ, պիտի ստեղծես, արես, Անդրանիկ Փաշի պես գլուխդ տնես բարձին, մտածես հայ ազգի մասին։ Ծառուկյանը այդ մարդն է։ Կարևորը Հայաստանը կպահի, կարևորը թուրքը չի գա Հայաստան։ Էդի մեզի հերիք չէ։ Որտեղ որ ինքը գործունեություն ունի, այնտեղ հայկական դրոշը միշտ բարձր է, հայի պատիվը բարձր է, հայի արժանապատվությունը բարձր է, այն մարդը որ հավատքի համար է այսօր պայքարում, այն մարդու գործունեությունը որ ոչ մի տեղ սենք չի խորտակվել, սենք մենք իրան ենք հավատում, ոնց որ բարձրացրել է մեր սպորտը, մեզ է կշենացնե մեր երկիրը։ Ես կուզեմ այնպես Հայաստանեն որ գյուղացու ոտի տակի հողը չլապեն, իրանց պրեմիա բաժնեն։ Ես կուզեմ այնպես Հայաստան եղնի որ գյուղացին ապրի, իր աշխատանքի արդյունքը տեսնի։ Հունիսի 7-ին, համար 7-ին ու գնում ենք առաջ դեպի բարգավաճ Հայաստան, ուժեղ Հայաստան։ Գագիկ Ծառուկյան, ձեր ուժն ու հայրենասիրությունը օրինակ է շատերի համար։ Նախընտրական քարոզարշավի հաջորդ հասցեն քաղաք Թալինն է։ Գագիկ Ծառուկյանը ցանկանում է, որ իրենց ծրագիրը կյանքի կոչվի, մարդկանց դեմքին ժպիտ լինի, կարողանան ապահով ու երջանիկ ապրել։ Նկատել է, իշխանությունը համակ ուշադրությամբ է հետևում իր քարոզարշավին։ Նոր նայեցի, որ արդեն վարչապետը այն ինչ որ ես ասում եմ, անմիջապես լուծելով գալիս է։ Որ ասում էի տաքսիստների մասին, վարորդների մասին, նոր որոշում կայացեցին, որ արդեն ներում է շնորհում։ Շատ ուրախ եմ։ Կարան մեր տնտեսագետ Մելքումյանին հրավիրեն, մեր ծրագիրը ներկայացնեն, վարկերի մինչև 3 միլիոն թող ներում շնորհեն, առողջապահությունը և կրթությունը սարքեն անվճար։ ԲՀԿ ղեկավարը անդրադառնում է դպրոցաշինության խնդրին։ Իշխանությունը ամպագոռգոռ խոստումներ էր տվել, բայց իրականությունն այլ է։ Ասում են դպրոցներ են կառուցել։ Ժողովուրդ ջան, 8 տարվա մեջ ծրագրավորացել է 300 դպրոց, 300 դպրոցից կառուցվել է 59, 59-ից 26-ը վերակառուցվել է։ Դպրոցն այսօր մարզերում փակվում են։ Այդ 8 միլիարդ ծախսել եք 8 տարում, կարելի էր 8 հատ քաղաք կառուցել։ Այսօր ասֆալտ ու դպրոց, ասֆալտերը սա քանդված, տարին երեք անգամ ասֆալտ են անում, հիմա գնաց էլի անձրևի տակ ասֆալտ են անում։ Ծառուկյանն անդրադառնում է նաև իշխանության վարած արտաքին քաղաքականությանը, հայտարարում են մի բան, անում հակառակը։ Ասել են, որ մենք չենք Արցախը տալու, մենք պահել ենք մինչև վերջ, դա մեր պատվի խնդիրն է։ Ասել են, Արցախը Հայաստան է ու վերջ։ Տառերն էլ չգիտեն, այդ անգիր արած խոսում են և հիմնական նախադասությունները չեն տիրապետում, որ տիրապետեն, իրանք այսքան փաստաթղթեր չէին ստորագրի, ի վնաս մեր երկրի, մեր ժողովրդի։ Չեխիայում առանց նախադասության իմաստը հասկանալու հայտարարեցին, որ Արցախը Ադրբեջանը ու վերջ։ Հիմա ասում եմ, սենց շարունակվեց, փոփոխություն չեղավ, մի տարի հետո Ավինյանը հայտարարելու է, Երևանը Երևան է ու վերջ, Սևան չի եղել, Գյոլչյան և վերջ։ Թալինում էլ գյուղ ոլորտի խնդիրներից բողոքողները շատ են։ Գագիկ Ծառուկյանը վերահաստատում է, ոլորտը կկարգավորվի, եթե գյուղնախարարությունը վերաբացվի։ Ինչ ծրագիր ունեք գյուղնախարարության հետ կապված։ Պետք է գյուղնախարարություն։ Գյուղնախարարը պիտի լինի մասնագետ, փորձ ունեցող, տիրապետող, որ մարզում ինչ է աճում, ինչ է մշակվում։ Մեկ է կարկտակայանները, հիմնականում տուժում են կարկուտից։ Կարկտակայաններ ես այն ժամանակ տեղադրել եմ, հիմա կարկտակայաններ ասում են հանեք։ Ինչպես հանրապետության այլ բնակավայրերում, Թալինում էլ աշխատատեղերի բացակայությունից են դժգոհում մարդիկ։ Աշխատանք ու արժանապատիվ վարձատրություն են ուզում։ Ձեզ հետ կապված շատ մեծ հույսեր ունենք, չունենք աշխատատեղ։ Այսօրվա երիտասարդությունը աշխատում է հիմնականը շինարարություն, այն էլ լրիվ դրսերում։ Գործարաններ ենք ուզում։ Այսօր մեզ պետք է մեր պետությունը սեփականի պես նայի, ինչի պահանջարկ կա, ինչի հնարավորություն կա, որ մարզը ինչ կարանի, կոմունիստների ժամանակ ինչով ա զբաղվել, դրա զարգացումը տա, որ վաճառք լինի, բյուջեին գումար գա, տնտեսական աճ լինի։ Այսօր պետք է 2-3 խոշոր ներդրում, ժողովուրդ։ Կառուցում են Քրիստոսի արձանը, դեռ չենք բացել, աշխարհով մեկ խոսում են։ Ուզում են գան ճանաչված հզոր մարդիկ։ 20-30 միլիոն մարդ եկան, դա միլիարդներ ա, որ մնալու է իմ երկրում։ Պատրաստ պետք է լինենք լավ փոփոխության։ Կյանքը փոխվելու է, շարժ ա լինելու, ներդրում ա լինելու։ Մի վախեցեք ճնշումներից, գնացեք եւ ընտրեք այն ուժին, որին վստահում եք, հայտարարում է Գագիկ Ծառուկյանը։ Ասում եմ, ժողովուրդը հենց ասի, մենք անմիջապես կգնանք, բայց ցավը տանեմ։ Այսօր մարդիկ վախենում են բառ խոսան, ով խոսա ձերբակալեն։ Հետո էլ ասում են մեր մոտ դեմոկրատիա է։ Մարդկանց Հայաստան չեն թողում, արգելք են դրել, որ իրանց դեմ խոսում են։ Այդպես դեմոկրատիա է լինում։ Պետք է դռները բացվի։ Ունենք մեկ հայրենիք, մեկ մայրաքաղաք Երևան։ Բոլորն էլ պիտի գան, իրենց հնար սահմանում օգտակար լինեն։ Թալինում եւս սպասում են դրական փոփոխությունների, ցանկանում են իմանալ, թե ով է Բարգավաճ Հայաստան կուսակցության վարչապետի թեկնածուն։ Ինչքան հանդիպում եմ ժողովրդի հետ, միանշանակ բոլոր առումներով ձեր հանդեպ կա դրական էմոցիաներ։ Ով ա լինելու ԲՀԿ կուսակցության վարչապետի թեկնածուն։ Պատասխանը ժողովրդի ցավը տանեմ, պատասխանը։ Ունեմ 3-4 հոգի մարդ, փորձ ունեն, արդյունքը ցույց են տվել, որ իրանք կարող են կառավարել։ Եթե նրանց մեջից չեղավ, իմ ժողովուրդը չհամաձայնվեց, իմ թիմակիցները, այն ժամանակ նոր իմ հարցը կքննարկենք։ Ես Քաջնազարից պրծնանք։ Ես Քաջնազարից Ես ցավը տանեմ, տվեք, պահանջեք։ Հանդիպումից հետո ԲՀԿ ղեկավարը թիմակիցների հետ ծաղիկներ է խոնարհում հայրենիքի պաշտպանության համար նահատակված հերոսների շիրիմներին։ Նախընտրական քարոզարշավի հաջորդ վայրը Ոսկեվազ համայնքն է։ Գագիկ Ծառուկյանին այստեղ երախտագիտության խոսքեր են ասում իրենց եկեղեցին նորոգելու եւ բարեկարգելու համար։ Մեր եկեղեցին կոմունիստների ժամանակվանից նախատեսված էր, որ վերանորոգեն, փլուզված էր։ Հալալ լինի կողմից, Ծառուկյան։ Էլի դուք վերանորոգեցիք։ Ես մնացած քաղաքականության մեջ չեմ խառնվում։ Դե դրա համար էլ այսօր ենք այ ցավը Դուք արել եք, ապրեք։ Հարգելի ժողովուրդ, չխառնվելը ճիշտ չի, չեմ ասում այսօր գնա ինձ ձայն տուր։ Ես ասում եմ ձեր հոգու առաջ, խղճի առաջ, ձեր երեխու ապագայի համար գնացեք ընտրության։ 100%-ը պիտի գնա մասնակցի, անկախ ամեն ինչից, թող իր սրտի եղած իր ցանկությունը թղթի վրա գրի։ ԲՀԿ ղեկավարը մարդկանց հորդորում է պարտադիր մասնակցել ընտրությանը։ Դա յուրաքանչյուրի քաղաքացիական պարտքն է։ Որոշողը դուք եք։ Ես ոչ ձեզնից նեղանում եմ, ոչ պահանջում եմ։ Ես ձեր Ծառուկյան եմ, ինչով պետք է օգտակար կլինեմ։ Ես այսօր տեսնելով ժողովրդի ջերմությունը, ընդունելությունը, վերաբերմունքը, հավատացեք, ավելի պարտավորված եմ։ Ինչ արել եմ, քիչ եմ արել։ Ավելի շատ եմ անելու։ Հալալ լինի։ Բայց ես անգամ մասնակցի։ Ահա, մասնակցել եմ։ Գագիկ Ծառուկյանն այստեղ եւս խոսում է Քրիստոսի արձանի կառուցման մասին։ Ոսկեվազցիներին հրավիրում մասնակցելու շինարարական աշխատանքներին։ Կառուցումը ամենան, դիրքը, տեղը, գծագիրը, մոտ 30-40 դիզայներ, պատմագետներ, հնագետներ մասնակցում են, ներկայացնում են։ Մենք առաջի քրիստոնյանն ենք, Աստված մեզնից երես չի թեքելու, Աստծու կամոք։ Սպասեք լավ փոփոխությունների, ձեր ցավը տանեմ։ Արցախից տեղահանված տղամարդը անձնագրի հետ կապված խնդրի մասին է հայտնում։ Ուրախ եմ, սենց ձեռով բարևելու, ես Ղարաբաղից եմ, անունը Զորի է, ստե եմ բնակվում։ Իմ անձնագրի մեջ գրած է ծննդավայրս Հայաստանի Հանրապետություն։ Այո։ Ես որ անձնագիրս փոխում եմ, 070 կոդ է, գրում է Ադրբեջան։ Հիմա իմ համար դա շատ վատ է, դա Աստված ընտրությունների նստի երկրի ղեկավար։ Էդի էս նույն բանը շարունակական լինելու թե չէ։ Իհարկե ոչ, իմ սիրտը ցավում է, որ այսօր նոր անձնագրերի մեջ, որ մենք ինչ ծնվել ենք, տեսել ենք Արարատ սարը, այսօր հանում են, որ այսօր ոչ մեկ չի կարողացել պատկերացնի, որ կարող է իշխանության ներկայացուցիչը ցեղասպանության մասին չխոսի։ Ոսկեվազում նաև ծաղիկներ են խոնարհում հայրենական մեծ պատերազմի զոհերին նվիրված հուշարձանի մոտ։ Իրոք շատ ուժեղ ձայն ունի։ Բա ում ես։ Ծանի բանի ով, բանի։ Այնուհետև հանդիպման մասնակիցները Գագիկ Ծառուկյանի հետ քայլում են դեպի Սուրբ Հովհաննես եկեղեցի։ 7-րդ դարում կառուցված եկեղեցում մոմավառություն է։ Հաջորդ կանգառը Աշտարակ։ Այստեղ Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավարին ընդունում են երգ ու պարով, ավանդական հյուրասիրությամբ։ Լիահույս են՝ միասին հաղթանակ են տոնելու։ Ուրախ առիթների ժամանակ իրենց հյուրերի առաջ քաղցրի սեղան են բացել ու ընկույզի մուրաբա են Բարի գալուստ, հյուրասիրել։ պարոն Ծառուկյան։ Շնորհակալ եմ, գեղեցկուհի ջան, ապրես։ Ապրեք։ Մենք Աշտարակի Կոմիտասի անվան պուրակում ենք, այստեղ հուշատախտակ կա նվիրված երկրորդ համաշխարհային պատերազմի զոհերի հիշատակին։ Առաջարկում եմ մոտենանք, ծաղիկ խոնարհենք։ Գնանք։ Գագիկ Ծառուկյանը քաղաքի բնակիչներին կետ առ կետ ներկայացնում է «Առաջարկ Հայաստանին» ժողովրդական ծրագիրը։ Եթե մարդիկ իր թիմին վստահեն, երաշխավորված խաղաղություն ու բարեկեցիկ կյանք կունենան։ Քանի տարի քաղաքականության մեջ եմ, հնարավորություն չի ընձեռնում է ժողովուրդ, որ մենք մեր ծրագիրը իրականացնենք, կյանքի կոչենք, որ որոշումներ կայացնենք, օրենքներ փոխենք, պայմաններ ստեղծենք։ Ունեմ լավ թիմ, ունեմ լավ ծրագիր, ունեմ ցանկություն, ունեմ հնարավորություն, ուզում եմ իմ երկիրը մեջ կուղի, խեղճությունից դուրս գա, որ մենք մեր երեխաներին, մեր երիտասարդներին փոխանցենք երաշխավորված խաղաղություն, բարգավաճ Հայաստան, բարեկեցիկ կյանք։ Գագիկ Ծառուկյանին Աշտարակում բնակություն հաստատած հադրութցի կին է մոտենում։ Տուն տեղ թողել եկել է, այստեղ պետական հոգածություն չի զգում։ Հայրենիքի կարոտը հանգիստ չի տալիս։ Շատ եմ երազել, որ մեր սիրելի Ծառուկյանին հանդիպեմ։ Ուզում եմ իմանամ, արդյոք կգնանք մենք Հադրութ, թե չէ։ 5 տարի է ես Աշտարակում ապրում եմ, մեկը չեղը դուռը բացի, ասեց, երեխան սոված է, թե չէ։ Իրեք տներն թողլցված, խեղդում եմ։ Գոնե ոտաբոբիկ ուզում եմ գնամ իմ Արցախում։ Ալիևը ասել է, 300,000 ադրբեջանցի պետք է գան Հայաստանում բնակվեն։ Հիմա իրանք տեսնելով, թե ինչի տակ է ստորագրել, հրաժարվում են։ Թող բացեն 2025 թվական 5 դեկտեմբերին, որ Ալիևը ասել է, որ չեն գալու տանկերով, այլ գալու են ավտոբուսներով, բայց եթե նեղացեցիք, զորք են բերելու։ Այսինքն մերոնք իրավունք չունեն գնան, մեր գերիները այնտեղ են, իրավունք չունեն գալու, իրենք սահմանների վրա նստած են, հետ չեն գնացել խաղաղությունը։ Եթե խաղաղությունը մեր հայրենակիցները ոնց կարան չգնան, իրենց հայրենիքը կարաք ինձ բացատրել։ Ալիևն ասում է, Երևան չի եղել, ասում է, Երևան պետք է լինի, որ Երևանը կար, Ալիևեն գոյություն չունեին։ 100 տարի է պետություն ունեն, մենք հազարամյակների պատմություն ունենք։ Տեսա, սիրտս տեղը ընկավ։ Պինդ, սիրտը տեղը հույսով։ Ես մեծ հույսով գիտեմ, որ դու ընտրվելու ես։ Առաջիկա ընտրությունը հնարավորություն է հաղթահարելու խեղճությունը, վերականգնելու ներքին համերաշխությունը, տեր լինելու մեր արժեքներին ու նորից ոտքի կանգնելու, ասում է ԲՀԿ ղեկավարը։ Հնարավորություն տվեք, իմ ազգի պատիվն էլ, հեղինակությունն էլ, չլուծվող խնդիր չկա։ Պետք է մենք մեր մեջ կուղենք, հզոր դաշնակիցներ ունենանք, թուղթ ստորագրենք, պատերազմի դուռը փակենք, բայց ամենակարևորը ում ինչ հասնում է, դա իրանն է։ Ուրիշինը չես կարա վերցնես եւ չես էլ կարա վայելես։ Արագածոտնի մարզի փոքրիկները Գագիկ Ծառուկյանի հետ տպավորություններով են կիսվում։ Վերջերս են Հատիս լեռը բարձրացել ու հետևել մեգանախագծի շինարարական աշխատանքներին։ Շնորհակալություն ենք ուզում հայտնել ձեզ, որ կարողացանք բարձրանալ Հատիս լեռ եւ մեր ներդրումն ունենանք Հիսուսի արձանի կերտման մեջ։ Բայց ձեզ մի հարց ունեմ, ինչու հենց Հատիս լեռը ընտրվեց Հիսուսի արձանը կառուցելու համար։ Ուրեմն ամենակարևորը ես ցանկացել էի, որ Խոր Վիրապի մոտ կառուցեմ, հետո Ծաղկաձորում կառուցեմ, բայց Հատիսի վրա, որ բարձրացաք, ամբողջ Հայաստանը ձեր դեմքում էր, Մասիսը ձեր ոտքերի տակ, Արագածը եւ Սևանը հետևից։ Դրա համար հենց ընտրեցի, որ պահպան լինի մեր Հայաստանին։ Իմ տղան Ծառուկյանը։ Աստված պահի։ Գագիկ Ծառուկյանը աշտարակցիներին հրաժեշտ է տալիս բարձր տրամադրությամբ, ընդգծում՝ մարդկանց ջերմությունն ու հավատը ոգեշնչում են ու ավելին անելու ուժ տալիս։ Համար յոթին։